Սիրով, իհարկե։ Գիտեք, իհարկե ակնկալելի էր այն իմաստով, որ ընդհանրապես խափանման միջոց կիրառելու բացարձակ հիմք չկար, առավել ևս կալանք որպես խափանման միջոց կիրառելու հիմք չկար, որովհետև խափանման միջոցը Լավ արին, որ ազատեցին, այդքան մեր ալավեր դուք եկանք, որ Ապրեք, շատ շնորհակալություն։ Բա նաև հենց ձեր այս դրական էներգիան և այո, աջակցությունը, հոգևոր աջակցությունը շատ-շատ կարևոր նշանակություն ունի, բարոյական աջակցությունը։ Շատ շնորհակալ ենք։ Շատ շնորհակալ ենք։ Ժողովուրդ ջան, շատ բարի մարդ ա, ինձ էլ կազմակերպած ամեն ձևի շնորհակալություն իրան։ Շնորհակալություն շատ։ Ապրեք, շատ շնորհակալություն։ Շատ շնորհակալություն ձեզ, ապրեք, շատ շնորհակալ եմ։ Որովհետև այո, Էս էլ իրակավորն ա նստած, Չալաբյանը։ Կալանքը կիրառվում է այն պարագայում, երբ որ կոնկրետ առկա են հիմքեր դատավարության մասնակիցների վրա, նախաքննության մասնակիցների վրա ուղղորդելու, ճնշում գործադրելու, փախուստի դիմելու եւ այլն, այս պարագայում ոչ մի գործողություն տեղի չի ունեցել ապացուցողական։ Այս ամբողջ ընթացքում, որ 2 ամիս Ավետիքը նստած ա եղել կալանավայրում, ապացուցողական բնույթի նախաքննության մեջ ոչ մի գործողություն չի եղել, ոչ մի վկա չի վերհանվել եւ ոչ մի վկա չի հարցաքննվել։ Հետեւապես կալանք կիրառելու ընդհանրապես ոչ մի հիմք գոյություն չի ունեցել եւ շատ լավ էր, որ դատարանը այդքան հանգամանքը իսկապես հաշվի առնելով կիրառեց այլընտրանքային խափանման միջոց, այն ինչը որ առաջարկեցին փաստաբանները, գրավ, որպեսզի նաև Ավետիք Չալաբյանի տեղաշարժը ազատ լինի, սահմանափակումներ չլինի։